Լոռու մարզի Շահումյան համայնքն ունի 925 տնտեսություն և 3008 բնակիչ։ Համայնքում խնդիրներ կան, որոնց լուսման ուղիներն անհայտ են։ Ճանապարհներն անբարեկարգ են, թե ներհամայնքային, թե միջհամայնքային։ Համայնքապետի խոսքով ճանապարհների նորոգման համար անհրաժեշտ է մեծ գումար, որը համայնքը սեփական բյուջեից տրամադրել չի կարող, իսկ թե երբ կբարեկարգվի, համայնքի ղեկավարը դժվարացավ ասել։ Մեր մարզի 6 համայնքերից մեկը համարվում է նաև մեր համայնքը։ Այստեղ մենք ունենք հիմնականում ճանապարհների խնդիրն, որը որ ազդևների ճեղերի հետևանքով դիրքը այն ձևիա, որ փոշալուցում ենք անում, անհատ աշխատանքներ ենք կատարում, ասֆալտի խնդիրն է հիմնականում, գյուղատնտեսության խնդիրն է, որ մարդիկ բաշտամիջյան ճանապարհների խնդիրն է։ Համայնքում չկա ոռոգման ցանց, բերքատվությունը տուժում է դրա բացակայության պատճառով, համայնքում կա լուսավորության խնդիր եւս, խնդիրները լուծում են պահանջում, իսկ լուծումներն ուշանում են։ Անի Հարությունյան, Մոլորակ։